Գյումրու Սև Պերտ ամրոցում մեկնարկել է Պրնցկամարտի հուշամրցաշար նվիրված Արցախի մարտերում զոհված զինվորների հիշատակին։ Մինչև Պրնցկամարտիկների ռինգ դուրս գալը տեղի ունեցել մրցումների բացման արարողությունը։ Ներկաները նախ 1 րոպե լրությամբ հարգել են զոհված զինվորների հիշատակը։ Շիրակի թեմի առաջնորդ Աջապահյանը, Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանն ու Գյումրու քաղաքապետ, Շիրակի մարզի Պրնցկամարտի ֆեդերացիայի նախագահ Սամվել Պալասանյան իրենց շնորհակալությունն են հայտնել միջոցառմանը ներկա զոհված զինվորների ծնողներին, հարազատներին ու ընկերներին եւ նշել, որ նմանատիպ հուշամրցաշարերի անցկացումն անհրաժեշտություն է հայրենիքի համար ընկած հայրենիքին եւս մեկ անգամ հիշելու համար։ Այսօր պետք է մենք կարողանանք հիշել։ Սպորտը նույնպես պետք է հիշի իր միջոցառումներով։ Մրցումներն անցկացվում են առաջին անգամ, այն կտևի 3 օր։ Կազմակերպիչները հույս ունեն, որ այն կդառնա ավանդական ու կնալով կավելանա մասնակիցների աշխարհագրությունը։ Անդրանիկ հուշամրցաշարին մասնակցում են Երևանը, Գյումրին, Վանաձորը, Արթիկը, Աբովյանն ու Ճամբարակը, ներկայացնող Պրնցկամարտիկները։ Առաջնության գլխավոր մրցավարն է 1987 թվականի Պրնցկամարտի Եվրոպայի չեմպիոն Մեխակ Ղազարյանը։ Պրնցկամարտիկները մենամարտելու են նոր ռինգում, որը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Այնտեղ դեռ չեմ վերջացրել, այնտեղ նաև այդ ցեկելու բանը, այդ ինչ որ բաներ կա, որը ուղղակի չհասցրեցին, բայց ռինգը բավականին լավ ռինգ է, որը միջազգային ուրեմն չափորոշիչներին համապատասխանում է, եւ այստեղ նաև կարող ենք պրոֆեսիոնալ նույնիսկ մրցաշարեր անցկացնել։ Սպասվում էր, որ դեռ անցած տարի Սև Պերտ ամրոցում անցկացվելու են պրոֆեսիոնալ պրնցկամարտի մենամարտեր, սակայն դա տեղի չունեցավ։ Սամվել Պալասանյանը նշեց, որ պատրաստ են նման մենամարտեր ընդունել, սակայն շատ բան կախված է նաև Հայաստանի պրնցկամարտի ֆեդերացիայից։ Բարդ մրցաշարը պրոֆեսիոնալի հետ կազմակերպելը, որը բնականաբար կազմակերպելու են համապատասխան պրոֆեսիոնալ նաև, ասենք, գիտեմ, այդ կազմակերպությունները, որոնք կան։ Իհարկե, դա առաջարկություն եղավ, մենք հնարավորություններ արդեն քաղաք Ներկաները վստահեցրին, որ առաջնության անցկացումը եւս մեկ քայլ է դեպի մարզաձևի massայականացումը, այն օգնում է բացահայտել նոր տաղանդներ։ Հապետարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։